I would now like to invite our first student speaker, Setrag Hovsepian, candidate of Master of Arts in Teaching English as a Foreign Language. He will give his remarks in Armenian. Շրտանավարտներ Սնորհավոր բոլորիս Ես Սետրակ Հովսեփյանն եմ հայրենաթարց Դամասկոսեն Այսօր ես կխոսեմ բոլորիս անունով բոլոր 287 շրջանավարտներուն Նախ եւ առաջ կուզեմ շնորհակալություն հայտնել մեր ընտանիքներուն եւ դասախոսներուն Արամ ցեզ մենք այսօր այստեղ պիտի չգտնվեինք Այսօր ինձ համար շատ սպասելի օր մներ որովհետեւ առաջին անգամ լալով Բիդի դոնեմ վկայգամ ստանալս։ Կուզեմ ցեզի փոխանցել երկու պատմություն իմ ուսանողական կյանքես։ 2000 թվականին ավարտեցի նախագրտարանը։ Սուրյո նախկին նախագահը մահացավ։ Մեր տբրոցի վկայգանի պասխումի հանդիսությունը ճեղյալ նկատվեցավ։ 2003-ին Իրաքի պատերազմի պատճառով միջնակարգի ավարտական հանդիսությունը դարձյալ տեղի ունեցավ։ 2006-ին ավակ դպրոցը ավարտեցի եւ այս անգամ գրգին ոչ մեկ հանդիսություն տեղի չունեցավ Լիբանանի պատերազմի պատճառով 2013-ին Դամասկոսի համալսարանը ավարտեցի եւ այս անգամ ծսպախտաբար պատերազմը մեկնարկած էր Դամասկոս Սուրիա դարձյալ ոչ մի հանդիսություն բոլոր նշվածներուն պատճառով Բոլոր նշվածներուն պատճառով այսօր ինձ համար շատ հատուկ օր է, որովհետև առաջին անգամն է, որ պիտի դոնեմ վկայգամ ստանալս մեծ հանդիսությամբ։ Առաջին անգամն է, որ պիտի դոնեմ վկայգամ ստանալս մեծ հանդիսությամբ, ծեր ներկայությամբ, ծնողքիս ներկայությամբ և իմ հայրենիքիս մեջ։ Երկրորդ պատմությունը Հայաստանի ամերիկյան համալսարանի եւ իմ մասին է։ Հայաստանի ամերիկյան համալսարանը իմ կյանքը բերեց երկու անգամ։ Առաջինը 2014-ի ամռան, երբ ստացա Հայաստանի ամերիկյան համալսարանի ընդունման ուրախ լուրը։ Իմ սենյակից մոր սենյակը կացի իրեն լավ լուրը տալու։ Մինչ այդ ռումբ էին գավ սենյակից մոտ լուրջ վնասներ պատճառելով։ Այն օրը ամերիկյան համալսարանը Հայաստանի իմ կյանքը բերքեց։ Երկրորդ անգամ այսօր է, երբ ես վերջապես պիտի ստանամ մագիստրատուրայի աստիճանը, որ ինձ լայն թուրեր պիտի փանա, Եվ ինձ թույլ պիտի դա նոր կյանք սկսիմ Հայաստանի մեջ։ Հայաստանի ամերիկյան համալսարանը բարձ համալսարան մը չէ, որ կդասավանդե և կփոխանցե գիտելիքներ։ Ան մեզ կհարստացնե իբր անհատներ, մեզի ցույց կտա ինչ կնշանակե լալ թափանցիկ, հարգանքի կարևորությունը գիտնալ, և կսորվեցնե, թե մարդիկ ինչպես պետք է վարվին իրարու հետ։ Ես այստեղ առաջին օրը սորվեցա գիսվել և գիսել գիտելիքը, խմբագիցներուս հետ, ինչ որ հավաքական գործի հիմնակարն է։ Եվ ես այսօր իբր ուսուցիչ կաշխատիմ ասմիտ կդեղավորել բոլոր աշակերտներուս մոտ։ Երկու տարվա ընթացքին ես ստացա Ակյան հիմնադրամի գրտանվաստը, որ ինձ կտնե ավելյալ բարդավորության և պատասխանատվության առջև։ Ուզեմ քաջալել բոլոր ուսանողները, ավարտողները, Ձիգչի խնայելու ինը բաստ Հայաստանի ամերիկյան համալսարանի։ Մենք կուզենք, որ Հայաստանի ամերիկյան համալսարանը աջի և բարգավաճի։ Ի վերջո,
Այսօր ես ավելի ինքնավստահ եմ եւ գիտեմ իմ կարելիությունները։ Շնորհիվ Հայաստանի ամերիկյան համալսարանի։ Բոլոր ավարտողներուն կմաղթեմ փայլուն ավակա Հայաստանի ամերիկյան համալսարանի տասախոսներուն եւ բաստոնեության հարադեւ հաջողություն Հայաստանի եւ համայն աշխարհի սեր եւ խաղաղություն։ Գրգին շնորհավոր բոլորիս։ Միան գուզեմ ասել, որ ես շատ փորձրած եի, բայց քիչ մը ավելի դժվար էր աստեղի խոսիլը։ Շնորհակալություն։ Setrag, we are very proud of you.